հարությունը ու կյանքը, ան որ ինձի կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Քրիստոս արյավ իմ մեռելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Պիտի խնդրեմ, որ բոլորս ոտքի վրա առնանք, մեր երկարաներուն ետևի գտնված բաժնին, վերնակիրը Զադիկ, փոխադարձ կերպով պիտի գարտանք և աղոթքով այս պաշտամունքը Տերոջը ձեռքերում պիտի անցնենք։ Հիմա Քրիստոս մեռելներեն հարություն արած է, ննչեսյաներուն առաջին բդուղը, որովհետև մարդով եղավ մահը, մարդով ալ մեռելոց հարությունը։ Վասնզի պետք է որ այս աբագանացու մարմինը աբագանություն հագնի ու այս մահկանացուն անմահություն հագնի, այն ադեն պիտի կատարվի այն խոսքը, որ գրվեցավ, թե մահը հաղթության մեջ ընկղմեցավ։ Ուր է օգնան ու հայտոցը, ուր է ողջերան ու հաղթությունը, մահան հայտոցը մեղքն է ու մեղքին ու ժողորենքը, այս գողություն Աստծո, որ մեզի հաղթություն կտա, մեղքեն Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ես եմ հարությունը ու կյանքը, ան որ ինձի կհավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Վասնզի գիտեմ, որ ինքը Քրիստոս ողջ է, ու հանդիպ վերջին ժամանակունակ է երկրի վրա։ Ու թեև մորթես ետքը այս ալ բջանա, բայց իմ մարմինովս զասված պիտի տեսնեմ։ Ժամանակ պիտի գա և իմանալ է, և մեռելները պիտի լսեն Աստծո ողջույն ցայնը, և անոնք որ կլսեն պիտի ապրի։ Ասոր վրա մի զարմանակ, վասնզի ժամանակ պիտի գա և բոլոր քերեզմաններու մեջ եղողները անոր ցայնը պիտի լսեն ու դուրս պիտի գան, անոնք որ բարի գործեր են կենաց հարության համար և անոնք որ չար գործեր են դատապարտության հարության համար։ Վասնզի Դավիթ ճամփագիտությամբ խոսեցավ Քրիստոսի հարության համար, Երանոր անձը կերեսման չստավեցավ, և անոր մարմինը հավանություն չստավ։ Այս Հիսուսը ասված հարուց, որ մենք ամենս ալ վգա ենք։ Եվ ես կենթանիեմ, ես անեմ, որ վերա, և ահա կենթանիեմ, մագիսան նախավիճելից, և ես մի մահան չժողնի բանալի վերը։ Վասնզի ես կենթանի եմ, և դուք կենթանի պիտի ելաք։ Ամեն։ Այո, մենք ունենք կենթանի հարություն արած Աստված։ Աստիքու քրոջ անունը ինչպես էր։ Մարալ Բոյաջյան անունը տախտակի վրա դրված է, որ աղոթենք։ Ծրարի մեջ լրիվ աղոթներ են դրած։ Ինչու։ Որ ներկայացնենք, աղոթենք, հանձնենք Հիսուսի ոտքերի բերում ենք Տիրոջ ոտքերի, ճիշտ է։ Ինչու։ Որովհետև ունենք կենթանի Հիսուս և մարալը, որ bone marrow transplant պիտի ունենար, կարիքը չունի, հարկ Հիսուսի։ Հրաշք անող Հիսուսը, բառը հրաշք գոյություն ունի, ովքեր հրաշք կատարվում է, չլիներ հրաշք, բառ չեր լինի, ամեն, հարկ ենք տալիս կեզ Տեր մեր փրկի զորավոր հայր, շնորհակալ ենք այս օրը, ինչու, որովհետև ոչ միայն այս օրը, այլ ամեն օրը, որ մենք ճանաչում ենք քեզ, որպես մեր Տեր և փրկիչը կենթանի Աստված։ Ոչ մի կրոն կյանք աշխարհի մեջ չունի կենթանի Աստված, ինչպես մենք։ Դու երրորդ օրը բարձրացար, երրորդ օրը հարություն առար, երրորդ օրը ինչպես որ դու ասել էիր, որ դու
վերադառնալու ես եւ մենք հույս ենք ունենալու դրանով։ Մեր ամբողջ հավատքը այս օրվա վրա է հիմնված Տեր մեր Փրկիչ, որովհետեւ մենք հավատում ենք կենդանի Աստծո եւ դու հրաշք կատարող Աստված ես։ Դու Տեր իմ Աստված թագավորների թագավորն ես, Տերերի Տերը։ Եվ ձեռքիս մեջ այս ծրարը, որ պահում եմ Տեր իմ Աստված բռնել եմ, խնդրում եմ, որ Տեր իմ Աստված քո կողմով ամեն բան սարքես կատարյալ։ Շնորհակալ ենք Տեր իմ Աստվածս, որ մառալ քրոջ կյանքի մեջ, առողջականի մեջ հրաշք ես կատարել եւ նա արդեն կարիք չունի որևէ մի գործողության։ Փառքն ու պատիվը քոնն է Տեր իմ Փրկիչս։ Այսօր մենք փառաբանելու ենք, երգեր ենք բարձրացնելու Հայր, որովհետև դու արժան ես։ Դու արժան ես Տեր իմ Աստված ամեն մի փառքին։ Տեր իմ Աստվածը շնորհակալ ենք եկեղեցուդ համար, որ հավաքվել է տան մեջ քո ներկայությունը, քո կենդանի ներկայությունը վայելելու։ Փառք ենք տալիս քեզ Տեր ամեն մեկի համար այստեղ։ Շնորհակալ ենք բոլոր ծառայողներին, թե վարակույրի հետևները, թե մեր Կիրակնորյան ամեն մեկին զորացնես շարունակ ու շարունակ Տեր, որ իրենք ծառայեն քեզ հավատարիմ եւ զվարճությամբ Տեր իմ Փրկիչս։ Մեր փոքրիկները, որ բեմ պիտի գան, օրհնես իրենց Տեր իմ Աստված, որ ինչ որ իրենց սրտներում, մտներում պատրաստվածությունը Տեր թող քեզի փառք ու պատիվ բերի։ Շարունակ ու շարունակ միշտ խնդրում ենք մեր հայրենիքի համար, որ մեր սահմանները Տեր իմ Աստված ապահով պահես, արձակես քո հրեշտակներդ եւ այնտեղ միշտ մեր զինվորներին զորացնես եւ մեր երկրի խաղաղության մեջ պահես։ Տեր իմ Փրկիչս, դա միայն մեր ֆիզիկականն է, բայց խնդրում ենք արթնություն մեր երկրում, մեր եկեղեցու մեջ եւ ամեն տեղ, որ քո ներկայությունը ոչ միայն այսօր, բայց ամեն օր շարժվի, մարդկանց մեջ արթնություն լինի, տեսնենք, թե դու ով ես եւ ճաշակենք ես Տեր իմ Աստված, հայտնություն ունենան, որ դու իրենց Տեր եւ Փրկիչն ես։ Փառք ու պատիվը քեզ տալով Տեր իմ Աստված, շնորհակալ ենք Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Շատ հավատարիմ ոգի եք։ Եթե Քրիստոս հարություն արած չլա, մենք որ շատ փառավոր Քրիստոսի ծնունդը գտոնենք, Քրիսմասը գտոնենք, գրեթե բոլոր աշխարհ գտոնենք, եթե այսօր չլար, Քրիսմաս չդիլար, հարությունն է որ մեզ քրիստոնյաներս հույսով գլեցն է։ Մենք ոսպիկ չլայինք, եթե Քրիստոս հարություն առած չլա։ Այսօրվա երկերը ամեն Քրիստոսի հաղթական հարության մասին է։ Իսկ սկսենք առաջին երկը հարուցյալ է դեր
ժամանակ նստել։ Ձեզի բոլոր երկերը հարության մասին են։ Just
մեջ թիվ 697-րդ երկը ավելի խանդավառ երգ է։ Մեր նյութականի համար պիտի խնդրեմ Եղիշ եղբայրը իր աղոթքով Աստծո առջև ներկայաց։ Հարավանյան հայ շնորհակալ եք Տեր, որ մեզի առողջություն տվեցիր, կյանք տվեցիր, եկանք քեզ հետ հանդիպելու, հաղորդակցվելու եւ սուրբ եւ անխարդախ խոսքերով սնվելու։ Տեր խնդրում եմ որտես այսօր այս պաշտամունքը, որտես յուրաքանչյուրիս, որտես պատգամավորի զավակը թվերի հետ գործությունով։ Հարավանյան հայ շատ շնորհակալ եք Տեր, որ ուղղություն արար մեր սրտերի մեջ, Քրիստոս արյալ մեռելոց Տեր։ Ինչպես որ մեր սրտերի մեջ հարություն արար, այնպես էլ կխնդրեմ աղաչեմ, որ բոլոր անապաշխար հոգիների սրտերի մեջ էլ ծնվես, Տեր, հարություն առնես, որպեսզի անոնք էլ հավիտենական կյանքի արժանանան։ Տեր, կխնդրեմ այսօր այս պաշտամունքներ օրհնես, Տեր, խնդրում եմ, որ մեզի պահպանես ամեն սակվտարների փորձակներ։ Փառաբերան Հայր, նույնպես խնդրում եմ աղաչում եմ, որ կնքես խոսքդ մեր սրտերի մեջ, ինչպես խաղաղությամբ անփորձանք եկանք քո տուն քեզ հետ հանդիպելով հաղորդակցվելու, խնդրեմ աղաչեմ, որ այնպես խաղաղությամբ անփորձանք եւ օրհնված արձակեցնես մեր տներին։ Երկնավոր Հայր, այս բոլորը խնդրում եմ քո որդվույն, մեր անուշ եղբայր, մեր երես եղբայր, մեր կյանքի Տեր եւ Փրկիչ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի սուրբ եւ պատվական անունով մի միայն քո փառքի համար
Փառավորվեն Հայր Որդին եւ Սուրբ Հոգի դարեր անվերջ փառք։ Հարուցյալ Քրիստոսի անունով բարելույս բոլորին։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Շմա ավելի բարձր գրել չէ։ Քանի որ այսօր է, որ աս Քրիստոս հարյավ իմերելոց վաղը չպիտի եսենք։ Ամեն օր։ Ամեն օր գնանք սել ավադացիաներս, բայց ըստ սովորական չեն լսել, բայց այսօր է, որքան լսենք, գարժե կանի, որ մեր Հիսուսը կենտանի Հիսուս է։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Ասի կիշպա ժբիտ պերավ երեսիս։ Եթե մեր մեջ հյուրեր կան, տեսնամ ես հյուրեր, շատերը ծանոթ են ինձի, բայց բարի եկան կսենք, Էլեն է ասի, մեր կիրակ նորյայի աշակերտներ են և աշակ եղբոր կազնը, արդեն ծագուկ մնար ունի, ձեր անունը? Վայ, չեմ մորնար վայ անունը, եղբարս է վայ, որոդա բարի է, ուշմե եկա, որ առաջին անգամ է, Ջուլին առաջին անգամն է այս ամիս։ Բոլորը դա բարի եք եկած դերոջը դունով։ Մի քանի հայտարարություններ դերեգամի հուլիս 18-ին պիտի ունենանք մեր տարեկան համագումարը Սանդիագոյի մեջ Պոինտ Լոմա պիտի միանանք մեր քուր եկեղեցի Պասետնա եղբայրության եկեղեցի հետ հուլիս 18-19-20 ձեր անունները դվեք Արմանին որոշ չի այսօր բայց միտքերի տոմնա և կալ գիրակի ուզեք նենդիալ գնակ տալ եթե դված չեք ինչպես ներսես եղբայրը մեր հովիվը այդարարեց մարալին համար որ դերը հրաշներ կգորձ է շարնակենք աղետել իրեն համար որ Երևակը այս շաբաթ պետք է գործողություն լար բոն մերո տրանսպլանտ և բժիշկներեսին, որ արդեն մակրովեր է բետջիգա տրանսպլանտի և շատ դյուրին չէ տրանսպլանտ որ մեջը լա և կտնված էր և հոժարած էր ադանցը, բայց պետք չի աստո պարկ ուդան որ ասված ոչ թե միան ամեն օր մեր աղոտները կպատասխանի, ամեն օր աղոտները կպատասխանվի, շար անգամ մենք չենք վսկար, չենք գիտնար։ Վստահ եմ, որ եթե միտքերնիդ բերեք, ձեզի դերը ինչպես կբահե ֆրիվեյներում վրա։ Աքսիդան կոնե երբ օրվա մեջ մի քանի ինձի բադայցա, որ աշխի բրի, որ եթե արակմը երթայի պիծարնվեի և իր ամունքով էի արակ երթալու։
Կանանչ եղավ, պիտի դառնայի, բայց մյուսը մեկ կտոր անցավ։ Ես ակիչմը թանտաղ շարժեցա։ Ադի խորիս ես թանտաղ շարժեցա։ Դեր ինձ է թանտաղցուց։ Դերը աղոտներ կբարասխանել։ Շարունակենք աղոտել ամեն ինչը։ Դերը պատրաստ է։ Այսօր մենք գիրակնորյայի ներկայացում, գիրակնորյան հոս է, դուրսնեն, շատ խելոք ծայներին չեմ լսել, կամական չս նգարացել է, հոս են գնան կան, Ինչպես անցյալ շաբաթ մեր երեխաները մեզի զարգազարդի առիթով գեղեցիկ երգեր պատրաստած էին, այսօր մեզի պիտի ուրախացնեն, շնորհակալություն թե քիչ տրաֆիկ կա։ Առաջ որ մեր կզդիկները պեմ կան, կեյլան մեզի կեղեցիկ նվակ մբին նվակ է, շորքյապ մդիգնենք։
If Jesus be dead in the grip of a tomb, there'd be nothing for us but fear and doom. Life would be sad with no way to cope. Death would reign all without any hope. If Jesus be dead in the grip of a tomb, we'd have no future, only dark and gloom. No life after death, no eternity in sight, no hope, no joy, no Savior, no way. But aren't we thankful there is a but? But thanks be to God, Jesus rose to life, the debt well paid, though sin was right. His body lay in the tomb 3 days, then up from his grave his life was raised. Yes, thanks be to God, Jesus rose to life, he conquered death, all sin and strife. To those who believe, from death set free, with hope, with joy, their Savior to see. Jesus' love is like the sun. Jesus' love is like the sun, shining brightly on everyone. Warm and kind, it lights our day, chasing all the clouds away. On Easter morning, he rose so high, just like the sun in the sky, to remind us all with loving grace, he's with us every single day. So when the sun beams from above, remember Jesus and his love. Bright and golden, without end, he's our forever loving friend. Jesus
անգլերեն երբ բնարունինք, խնդրեմ որ Լոյդան արջև կա, Այույս, ինչպես եք սրելեր, հարկ աստծուն, քանի անկալներ ինձ համար, որովհետև Միշայի ձայնը թուլացել էր, չէր երկելու ես երկը, Լոյդան մենակը չէր ուզում երկել, բայց համ ես անկալի անցա, համ տեսա, որ Միշան լա երկում, աղջիկս լա երկում, հարկ դիրոջը, Ջուլի, ես բան չէի ասում աչեին, ինքնուրեն իրը կանչեց կեզի, ինձի տեքստ արեց, հանկարծ ինձի բեմից չկանչեց աննս, բաչիկ գործը կատարեց, հանկարծում, սեն է դու գիտեք, որ Հիսուսի ժամանակ, during Jesus' time,
text messaging գոյություն ունեցել է ուրեմն։ Բայց չեք ապա, դնայք։ Եթե կարելի է հոբանս ճակարակ եսի դնենք մի հատ ժողովուրդը որ տեսնի, նայք։ Հիսուսը text անում իր աշակերտին, ասում է մեկն ու մեկը ինձի դավաճանելու եք։ Պետրոսը ասում է not me Lord, who? Մեկը տեսնում եք որ հութան արդեն մեսեջից դուրս է հելնում։ But he left the group. He left the group and he left a lot of things. Parking տալիս քեզ Տեր, զորավոր հայր, Սուրբ Հոգի Աստված օգտագործիր ինձ շրթունքներս հրբիր Տեր Աստվածը սևեն ինչ որ դու ունես այսօր քո եկեղեցին մատուցել օգտագործիր ինձ ինչպես որ դու ցանկանում ես։ Դու գիտես բոլորիս կարիքները, դու գիտես այստեղ հավաքված են քեզի պաշտելու եւ քո խոսքը Տեր Աստված ստանալու։ Թող քո խոսքը այսօր բոլորիս սրտներում եւ մտքերում տեղ դարձնի եւ հոգեորապես ավելի ու ավելի զորանանք։ Հիսուս Քրիստոսի անունով բոլորս իրար ասեցինք ամեն, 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 հալելույա։ How many of you English is your language? Gone? Okay, shut up. Roman will go bilingual with each. Title of today's message, Vernagira. Would life be worth living without the resurrection? Կյանքը ապրել արժանի է առանց Հիսուսի հարություն։ Խաչատուր Չոբանյան եղբայրը երբ որ մի անգամ ծառայություն էր անում Գլենդելում տարիներ առաջ ասեց ավելի լավ է ես ծնված չլինեմ it's better if I'm not born than be outside of God's will Աստծո կամքից դուրս ավելի լավ է ասեց որ ծնված չլինեմ այդքան զորավոր է որ մենք Աստծուն ճանաչենք եւ իր կյանքի իր թակավորության մեջ ծաղկենք եւ աճենք ամեն տեսակի տարբեր թեմաներ կար առաջան there's so many different stories about the resurrection նորից ինչպես անցյալ կիրակի օրը ավակ կիրակի հաղթական կիրակի victorious Sunday շատ թեմաներ կան there's lots of topics to discuss and one topic I want to discuss with you did Jesus really rise Հիսուս իսկապես արություն առավ հետաքրքիր է որովհետև աշխարհի մեջ տարբեր տեսակի կարծիքներ կան եկեք լոգիկայով նայենք just look at this logically if you are scared sad and hiding and have completely forgotten that Jesus told you that he's going to rise on the third day would you dare to go to the tomb where soldiers are guarding and try to steal a body that's behind an unmovable stone. Եկեք սկսենք ապացուցել թե տեսնել հարությունը իսկապես եղել է թե չէ։ Աշակերտները բոլորը վախեցած մեկտեղ էին, Պետրոսը ուրացած փախավ, ամեն մեկը միտեղ գնացին եւ բոլորը իրար հետ հավաքված էին մեկտեղ վախեցած եւ իրենց ասեցին որ աշակերտներն են մարմինը գողացել գիշերով եթե դու այդ աշակերտներից մեկն վախեցած վիճակով որ մոռացել ես որ Հիսուսը ասեց որ երրորդ օրը ինքը հարություն առնել հետաքրքիր է փարիսեցիները չէին մոռացել ու այդ կարող հանդերձ դու եթե դու գիշերով զինվորների դեն զինված կգնայր որ այդ հսկա քարը մեկ կողմ քաշես որ կես տոննա ծանրություն է ելը հետի մենք եթե or if Jesus does not resurrect would you go out there and preach and give your life for your faith եթե իսկապես Հիսուսը հարություն չի արել դու քո կյանքդ մեռած մարդու համար կտաս
Մինչև այսօր մարդիկ Հիսուսի իրենց հավատքի քրիստոնեության համար իրենց կյանքը մարտիրոսանում են։ Ասում են առաջին դարից քրիստոնյա է, այս դարի մեջ ավելի հալածակ եւ սպանություն քրիստոնյայի դեմ կա, քան առաջին դարը։ Սա միայն ու միայն կարա լինի հավատքով կենդանի Հիսուս Քրիստոս ճանաչելը։ Եկեք կարդանք Մատթեոս 27:62 եւ 66 համարները։ I'm going to read from Matthew 27, 62 and 66. Հետևյալ օրը, որ ուրբաթից հետո էր, գլխավոր քահանաներն ու փարիսեցիները հավաքվեցին Պիղատոսի մոտ եւ ասացին. Տեր, հիշում ենք, որ այն մոլորացնողը իր կենդանության ժամանակ ասում էր, թե 3 օրից հարություն պիտի առնեմ։ Ուրեմն հրամայիր, որ մինչև 3-րդ օրը գերեզմանը զգուշությամբ հսկեն։ Միգուցե նրա աշակերտները գիշերով գան ու գողանան նրան եւ ժողովրդին ասեն, թե նա մեռելներից հարություն է առել։ Եվ վերջին մոլորությունը առաջինից վատ լինի։ Իմիջայլուց դա ճիշտ էր, որովհետև այնպես մոլորված վիճակում ենք մենք հիմա նստած այստեղ։ Պիղատոսն նրանց ասաց, դուք պահապան զինվորներ ունեք, գնացեք եւ ինչքան կարող եք այն ապահովեք։ Նրանք գնացին եւ գերեզմանի պահպանության արեցին, քարը կնկելով ու զինվորները նշանակելով, զինվորները։ Այստեղից արդեն սկսում է իրանց վախը։ Գիտեմ, որ ստե մի բան կարա լինի, կամ այսպես, կամ այնպես։ Պիղատոսը արդեն այնքան է հոգնել է ստանցից, այնքան է արդեն փարիսեցին, սադուկեցին հոգնել, որ ասում է գնացեք իզնից հեռու, դուք էլ զինվորներն եք ինչ, ուզեք էնել արեք։ Եվ զինվորներ են ընդեղ շարում, քարն են կնիկը վրա դնում, ամեն ձևով անում, որ ինչ է հանկարծ գիշերով։ Այդ վախեցածները պետք է հելնեն գիշերով գան զինվորների դեմ եւ քար շարժեն։ Շարունակենք այս անգամ ամբողջ 28-րդ համարյա կարդանք։ Շաբաթի վերջում, երբ շաբաթվա առաջին օրը սկսում էր բացվել, Մարիամ Մագդալոնացին ու մյուս Մարիամը, այսինքն Մարիամը Հիսուսի մայրը, եկան գերեզմանը տեսնելու։ Եվ ահա մեծ երկրաշարժ եղավ, որովհետև Տիրոջ հրեշտակը երկնքից իջնելով եկավ եւ գերեզմանի դռնից քարը մի կողմ գլորեց ու նրա վրա նստեց։ Այդ իշխանություն եմ ասել, քաշմա մի կողմ բռնել նստում։ Նրա տեսքը փայլակի էր նման, եւ նրա հագուստը սպիտակ էր, ինչպես ձյունը, եւ նրանից զահուրվածան պահապան, այսինքն վախեցան պահապանները դողդողում էին մեռելի պես եղան։ Էջերելա, որ մեկի դեմքը տեսել ես սպիտակ ասում ես ուտում մեռելին ես։ Այդ զինվորների վիճակի այդպես էր։ Անենց վախեցան, որ ասում է ոնց որ մահացած վիճակն է ասում։ Եվ հրեշտակը պատասխանեց ու կանանց ասեց. մի վախեցեք, գիտեմ, որ Հիսուսն եք փնտրում, որ խաչվեց։ Հետաքրքիր չէ, սա լուր բերող messenger bringing angels։ Որտեղ որ նկայ առաջի բառերանցից ասում է մի վախեցեք։ Գիտեք ինչու, որտեղ պատկերացրա մեկից մի հատ մեջ հսկա երկնային էություն, a creature from heaven, գա ու կանգնի սենյակի մեջը, կողքդ։ Վախ բռնելու պետք է գնանք։
Էկան լուրջա այդ վախ, որ առաջի բարը հետ մի վախեցիք ինչու համար կեր պատասխանում է։ Նա այստեղ չէ, որովհետև հարության առավ, ինչպես ասել էր, հիշում եք, ինչպես ասել է ասում է, եկեք տեսեք այն տեղը, որտեղ պարկած էր Տերը, և շուտ գնացեք ու նրա աշակերտներին ասեցեք, որ նրա հարություն է առել և ձեզմից առաջ Գալիլեա է գնում, նրան այնտեղ կտեսնեք, ահա և ձեզ ասացի, և նրանք անմիջապես գերեզմանից ելնելով վախով ու մեծ ուրախությամբ վազեցին նրա աշակերտներին հայտնելու և երբ գնում էին, որ նրա աշակերտները պատմեն, ահա Հիսուսը հանդիպեց նրանց ու ասաց ողջույն ձեզ։ Նրանք մոտենալով նրա ոտքերին փարվեցին և երկրպագեցին նրան։ Ինչպիսի սուրպրայզ արեց Հիսուսը իրանց, որ իջան ոտքներին։ Այնպիսի մի անակնկալ էր։ He just showed up. He said, here I am. I'm not dead. Ուրախությունից, վախից, սա խառնված վազելով են գնացել։ They ran. Two women took off. Ապա Հիսուսը նրանց ասաց, մի վախեցեք, գնացեք իմ եղբայրներին, ասեց, որ գնան Գալիլեա և այնտեղ կտեսնեն ինձ։ Երբ նրանք գնացին, ահա պահապան զինվորներից մի քանիսը եկան քաղաք և գլխավոր քահանաներին պատմեցին բոլոր պատահածները։ Զինվորները գնում են, the soldiers, they go to the Pharisees and the religious leaders and they tell them what happened. Մենք արմենք բացատրում մենք ինչ տեսանք, մեր վախը և այլն ամեն ինչը, և նայեք իրենց պատասխանը և սկսում է հետաքրքիր պրոցեսը։ Նրանք էլ ավակների հետ հավաքվելով խորհրդակցեցին և զինվորներին շատ փող տալով ասացին. Ասացեք, թե նրա աշակերտները գիշերը եկել են ու գողացել են նրա, երբ մենք քնած էինք։ Գիտեք չէ, եթե զինվորը քնած լինի փոստի ժամանակ, դա նույնն է, որ իրան սպանեն։ Նրանք իրենց աչքերը թեփով կբացեն, ասես կկպցնեին, որ ինչա չքնեն, ու մնաց քնած լինեն։ Եվ եթե այդ լուրը հասնի կուսակալին, մենք նրան կհամոզենք և կապահովենք ձեզ։ Այսպես նրանք դրամը վերցրեցին և արվեցին այնպես, ինչպես իրենց սովորեցել էին, և այս խոսքը տարածվեց հրեաների մեջ մինչև երբ, մինչև այսօր այդ նույն բանին հավատում են։ Ավելի հեշտ է լոգիկայով հավատալ ապացույցներով, որ Հիսուսը հարություն առել, քան թե հավատալ այս հեքիաթը, մինչև հիմա այդ հեքիաթին հավատում են, որ աշակերտները եկել են և մարմինը վերցրել են։ Այն ժամանակ 11 աշակերտները գնացին Գալիլեա, այն լեռը, որ Հիսուսը կարգադրել էր, և երբ նրան տեսան, երկրպագեցին նրան, բայց ոմանք երբ մտեցին, այսինքն Թոմասի մասին է խոսում, և Հիսուսը մոտեցավ և խոսեց նրանց հետ ասելով, ամեն իշխանություն ինձ է տրված երկնքում և երկրի վրա։ Very powerful word. All authority is given to me in heaven and on earth. Ուրեմն գնացեք բոլոր ազգերի մեջ, նրանց ուսուցանեք, մկրտեցեք հոր որդու և Սուրբ Հոգու անունով։ Սովորեցրեք նրանց, որ պահեն այն ամենը, ինչ ես ձեզ պատմեցի։ Ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև երբ աշխարհի մեջ է։ He is with us until the end of time. Amen. Պատվելի Մատթոսյանը միշտ ասել, օրհնյալ լինի Աստծո խոսքը։ Մինչև աշխարհի վերջ ես ձեզ հետ եմ։ Սա այնպիսի
ուժեղ խոսք կա, որ մենք եթե էդի մեր մտների մեջ է տեղ եղավ, դու իմացի, որ Տերը քո հետ ամեն քո կայլատող։ Դրա մասին մենք առանձին խոսացինք։ Գիտեք, որ մինչև այս օրս հավատում են, մինչև այս օրս Տեր Հիսուսի մարմինը չեն գտել։ To this day, trust me, they've looked for his body to prove. Իր մարմինը փնտրած կան, որ ապացուցեն։ Ահա մենք գտանք Հիսուսի ոսկորները։ Նայեք, ինքը հարություն չի արել։ Չկա այդպիսի բան։ Էդի մի ուրիշ կետ։ Ինչպես են այդ մեծ քարը շարժել մեկ կողմ եւ ահա մեծ երկրաշարժ եղավ, որովհետեւ Տիրոջ հրեշտակը երկնքից իջնելով եկավ եւ գերեզմանի դռնից քարը մի կողմ։ Այդ մեծ քարը, որ հրեշտակն է մեկ կողմ դրել, հավատում եմ, որ աշակերտները մի ձև էդի սիրուն քաշել մեկ կողմ եւ վերջ։ Բայց հրեշտակն է արել։ Բայց գիտեք ինչ նա այստեղ է տակիսել։ Շատ կարևոր կետ է, որ մենք բոլորս հասկանանք։ Իսկ միգրաֆոն չեմ բացի, չէ՞։ Հրեշտակը չեկավ, որ այդ քարը մեկ կողմ դնի, որ Հիսուսը դուրս գա։ Հրեշտակը իջավ, այդ քարը մեկ կողմ քաշեց, վրան նստեց, որ ես եւ դու մտնենք ներսը, so that we may go inside and see what? Ինչ տեսնենք? That he's not there. Որ մենք իմանանք, որ Մարիամ Մագդալացին եւ Մարիամ մայրը մտնեն, տեսնեն, բոլորը ով որ պետք է մտնեք, տեսեք, չկա, Հիսուս չեք գտնելու։ Դրա համար քաշեց մեկ կողմ. This is why he moved it. Not that Jesus needed to get out. Ոչ թե որ Հիսուսի կարիքը կար, որ դուրս ելներ։ Մտածեք ինչ եմ ասում, որ մենք մտնենք մեջը եւ տեսնենք նա չկա։ Որ մենք մտնենք մեջը, որ իմանանք մեր կյանքի մեջ կենդանի Հիսուս Քրիստոս կա։ Որ մենք ճանաչենք, հայտնություն ունենանք, որ նա իր կյանքը տվեց այդ ցավների մեջով անցավ։ Ինչքան են որ ինքը գիտեր, որ երրորդ օրը նա հարություն կտի առնա, նա նորից արեց այն ինչ որ կանչված էր Աստծո կողմից, որ կողմից կատարելու։ He did what he was called to do. To give up his life, to go through enormous pain, the crucifixion, the whole 9 yards, let's say. Even though he knew he was going to rise on the third day. Ամեն անգամ Հիսուսի իր աշակերտներին ասեց ես մեռնելու եմ, բայց երրորդ օրը հարություն եմ առնելու, աշակերտները մենակ մեռնանն էին ասում։ Մեկ երբ որ մի հատ շոկ բան ա լինում, ամեն ինչը կանգնում է, ուղեղը կանգնում է։ Sometimes when we go through a shock, we just stop, we stop hearing. And I think when they heard that he's going to die, that's it. 3 days later, you go, huh? Չկա, չլսեցին։ Դրա համար այդ վիճակի մեջ իրանք գտնվում են, բայց այդ ակիքիրա վախեցողները շատ լավ լսեցին։ Մեր կյանքի մեջ իր հարությունը, զատիկը, հագան եկեղեցին, այդ ամեն ինչը հոյակապ, it's a beautiful thing to come on Easter Sunday to hear the message, to worship and to watch our kids perform before us, to see my daughter sing right before I'm going to, or worship before I'm going to preach. That's an honor for me. Every one of us that watches our kids praise the Lord, it brings great joy. Ուրախությամբ լցված եք, երբ որ տեսնում եք մեր զավակները Տիրոջն են ծառայում։ Ամեն բան հոյակապ է, բայց եթե նա կենդանի չի քո կյանքի մեջ, եթե քարանձավի մեջ է, գերեզմանի մեջ չմտնես, չիմանաս, որ ինքը հարություն է առել, Քրիստոնյա կրոնություն կրնար կյանքի մեջ։ It could be a Christian religion in your life. Մենք տարբերվում ենք ամբողջ աշխարհից սիրելիներ, որովհետև մենք ունենք հավատք Հիսուս Քրիստոսի մեջ, ոչ թե կրոն։ We have faith in Christ, not religion, not a religious process. Եթե թույլ տանք process-ի մեջ մտնենք, կրոնություն կդառնա։
That's why he resurrected. Դրա համար ինքը հարություն առավ. And that reality has to check in with us. Այդ իրականությունը, ճշմարտությունը մեր հայտնության մեջ պետք է իրականանա. Եթե համաձայն ես ասա ամեն. Ամեն. Հալելույա. Ինգերոտ համարի մեջը հրեշտակ ասում է. Գնացեք, տեսեք, go see որտեղ է ինքը պարկել. Where he laid. So that we can worship him. Գնացեք տեսեք որտեղ է իր շորերը, որ իրան փաթել էին դրա մեջ, օծել էին յուղով. For those who want to believe that the disciples stole the body, do you think they took the clothing off them and took the naked Jesus? Գիշերով եկել են, գողացել են մարմինը, բայց շորերը թողել են, շորերը լրիվ հանել են վրայից է պահին, շորերը սիրուն, սենց, ծալած դրել են մեկում, ու Հիսուսի մեր մարմինը վեկայել ու փախել են։ Լոգիկայով եմ ասում, տեսեք։ It's impossible. Անհնարին ասա։ Պապողոս Արաքյալը, որ հալածելով հալածում էր քրիստոնյաներին։ Եվ Դամասկոսի ճանապարհը ինչ եղավ։ Ում հանդիպեց նա։ Մեռած չի կարող լինի, եթե նա Հիսուսին։ Հիսուս այդ առաջադեմ ասեց. Պողոս, ինձ դու հալածում ես, ասեց ով ես դու, ասեց Հիսուսն եմ, որ դու ինձ հալածում ես։ I am Jesus that you are persecuting. Ինչպես կարող լինի մեռած, եթե նա հայտնում է։ Ասես ով սենց, okay, բայց ինչի Պողոս Արաքյալի կյանքը հեղափոխվեց։ His life was transformed. Սիրելի եղբայրներ, քույրեր, մեր կյանքը չի փոխվի, եթե մենք չենք հանդիպում կենդանի Հիսուսին։ Երբ որ մենք ասում ենք Տեր եւ Փրկիչ, բացում եմ իմ սիրտս, խնդրում եմ որ ներս գաս։ Եվ իմ հետ ընտրի անես։ You open your heart and you ask Jesus Christ to come into your heart. It can't be a dead one, can he? Հնարավոր է որ մեռած Քրիստոս կա քո սրտի մեջ։ Ամիլավ ասես Մուհամեդ, արինա սրտիս մեջ է։ No. It has to be a living one. Կենդանի պետք է լինի։ That's why our life is transformed. Դրա համար մեր կյանքն է փոխվում։ Հեղափոխվում։ I won't be a pastor if it didn't happen to me. Ես ովիվ չի լինի։ Շարունակեի աշխատում բասկետբոլի մարզիչ եւ այլն, ինչ որ ես արել եմ կյանքիս մեջ աշխատել եմ։ It doesn't matter. Կապ չունի մենք ինչ գործի մեջ ենք։ Կարևորն է որ կարաս ես բժիշկ, կարաս ես իրավաբան, կարաս ես որևէ մի գործի մեջ, բայց Հիսուսն է առաջնակարգում կյանքի մեջ։ You could be in all kinds of work that you do. God bless you, but Jesus has to be number one. Sinners, this is the greatest message of hope for mankind. Ամենամեծ հույս տվող քարոզն է, լուրն է մարդ արարածի համար, որ Քրիստոսը հարություն առավ մեղելներից։ Դա ինչա? Քրիստոս հարյալ ինքնաբուծ։ Օրհնյալ լինի հարություն առնել է Հիսուսի։ Շատ անգամ արտասանության նման ասում է Քրիստոս հարյալի մեղը Քրիստոսը հարություն է առել մեղելներից։ Նշանակում է մեռածները մնացին մեռած, Քրիստոսը հարություն առավ նրանցից։ Why? So that we can have that hope that հույսը մենք ենք ունենանք Աստծո շնորհով եւ ողորմությամբ։ Definitely this life is worth living because he has risen. Հաստատ եղեք այս կյանքը արժի ապրել։ Ինչպես որ վերնագիրներ հարցը այս կյանքը արժի ապրել առանց հարությունի։ Պատասխանը definitely արժի որ նա հարություն առել։ He has risen. He has resurrected.
There's been so many times in my life շատ բաներ կյանքիս մեջ որ վկայություններ կարամ տամ, հրաշքներ որ կարամ տամ։ Ես եկեղեցու մեջ մեծացել եմ հենց այստեղ Պատանյացն եմ։ I grew up here. With the youth. From a young age, Christ was planted in my spirit, in my life. Հիսուսը ցանված էր իմ կյանքիս մեջ, ինչպես ոմանքի մեջ։ Բայց առակացի մեջ մի հատ խոսք ասում է, նույնիսկ եթե շեղվի կյանքից ետ կվերադառնա, դա իմ կյանքն է։ Համասարանից տարիներում ես շեղվեցի կյանքից Աստծո ճանապարհից ներողություն։ I backslid from Christ during my college years. Party here, party there. It was fun. But if it was that much fun, why am I not going back to it? Because he is risen. Տասնութ հորանոց միսիոներություն գնացի, երբ որ ամերիկյան եկեղեցում էի Լաս Վեգասում, went on an 18-day mission trip. Singapore, Malaysia, and India. Buddhism, Hinduism, Islam. Երեք տարբեր տեղեր, երեք կրոնների մեջ, 7 հոգով, with 7 people who went to this mission trip. It was an eye-opener for me. Աչքս բացվեց հոգևոր դաշտի։ Գործ արաքելոցը բացվեց եւ ամեն բան սկսեցի տեսալ։ Տեսա հրաշքների հրաշքը։ Ուրախ եք եւ փառք եք տալիս Աստծուն, որ մարալ քուրը հրաշք այդ կյանքի մեջ տեսել։ Մենք հրաշքներ ենք տեսնում, աչ ցախ ոնց որ դե գործ արաքելոցը բացված։ Հիսուսը գնաց այսինչ քաղաքը եւ բժշկեց քանի օգու բոլորին։ Միակ տեղը, որ այդ բժշկությունը չկատարվեց, երբ որ հետ իր քաղաքը գնաց ասացեց Հովսեփի տղեն չի։ Isn't this Joseph's son? Եկերա մեր գլխին Հիսուս Քրիստոսը կարոզում։ But other than that, everywhere we went, and miracles happened. Ամեն տեղ հրաշքներ կատարվում։ And you know what else he said? Ինքը ասեց մեզ, որ դուք եք կարող անեք նույն բանը եւ ավելին։ That takes faith. That takes resurrection in Christ. Շատական մենք աղոթում ենք, բայց աղոթում ենք ինքան որ աղոթացին ենք։ We just pray. But when you pray with faith, how about go for աղոթում ես? You just let God do his thing. Թող Աստված իր գործը անի. And he'll do it. He'll do it in your life, in your neighbor's life, in your parents' life, in your kids' life. Բոլորի կյանքի մեջ երեխան մեծ կապ չունի, Տերը իր հրաշքանին եւ գնում ես նստած եմ Վրաստանում 1000 հոգին հավաքած, 60-ի վտանգավոր տեղը Պասկվալը ինձ ասում է, ներսես զգուշ էի աղոթել կաս մաչը բաց պահի. Keep your eyes open when you pray. This is a place where they can shake your hand with right and stab you with a knife in the back. Կարան դանակով քեզի խփել, ձեր դեմից դա բարևտա։ Ասի օքեյ։ Բայց այնպեսի հրաշքներ եք տեսնում, փոքրիկ, 4 տարեկան աղջկա ականջը բացվեց, ուրախություն տեսնեի։ Ուռուցք գորսի գնդակի չափ մարդուն դոշի վրա հալվեց։ Իմ աչքիս առաջ ես ուրիշներին չեմ ասի։ Շատ բաներ կարամ ասեմ, եթե ուրիշներով գնամ։ This is before my eyes, ուռուցքը, it just melted. This is Christ resurrected. Եվ կարամ մի քանի ժամ ձեզի լանչից պահեմ ստեղ կամ կմնամ ես մենակս քարոզել գնամ լանչի։ Կարամ վկայություններ շատ դամսիներ։ Բայց այդ ճամփորդությունը, այդ միսիոներական ճամփորդությունը, that mission was amazing for me to see a living Christ come to life. Ինչու շատ Ամերիկայում լինում է, բայց ոչ այնպես ինչպես որ Աֆրիկայում, ինչպես որ Հնդկաստանում, ինչպես որ Սինգապուրում հազարավոր քրիստոնյաներ, բուդդայիստ, ասում եմ Բուդդա ջան դու գնա այնտեղ քո փորիկիդ հետ խաղա, ես գնում եմ Հիսուսին։ I'm gonna join
Jesus, you haven't done nothing for me, Muhammad. You haven't done nothing for me, Hinduism. We're going to go follow Christ. Երեք մեքենայից մեջը հանդիկ երիչ առաջոր հանդիկ մարդ մտավ և առաջը խոսքը յանց ասեց Happy Easter. Yeah, արդեն իմացա որ ինքը այդ հինդուիզմի տեսությունը ասել. So I'm going to ask you today. Եկեք բոլորս կողքի կանենք. Հավարտելով մեր այսօրվա պաշտամունքը. You know, this is how it happened for me right here. Բաչը եղբայրը ասեց կոնսուլյան եղբայրն էր, որ Աֆրիկայի ջունգլիներում էր, ճիշտ է? Կոնսուլյան եղբայր? Չէ, ով էր որ Աֆրիկայի մի շոր? Կոպալյան? Կոպալյան ես։ Թոպալյան, խապն եմ միշտ կոնսուլյան։ Թոպալյան եղբայր կար, որ գնացել էր Աֆրիկայի ջունգլիները։ Եվ այն ժամանակ սա մոտ խոսում 45 տարի, 44 տարի առաջ էկրանով սենց ցույց է տալիս ոնց են քարոզում աֆրիկացիների ինչ վտանգավոր դաշտ Եվ ես այդ օրը իմ կյանքս տվեցի Հիսուս Քրիստոսին That day I gave my life to Jesus Christ I opened my heart and I said Lord come in I was young, yet I knew what I was doing. Jahil hai, բայց գիտեի ես ինչ եմ։ Ձեր ես չգիտեմ, ոմանք իմ դեմքերը տեսնում եմ առաջի անգամ և մեծ ուրախությամբ ուզենամ ծանոթանալ ձեզ. I'd love to meet you in person. Some of your faces are very first time. But I'm going to ask you something. I'm going to ask all of you, խնդրում եմ բոլորիդ, որ Ձեր աչքերը փակեք և ձեր գլուխները խոնարհեք. Just bow your head and close your eyes. I don't want anybody to looking left, looking right. Աչք ձախնայելու կարիք չկա. I made that decision some 43 years ago. Այդ որոշումը ես 43 տարի առաջ տվեցի սիրելիներ. Որ սիրտս բացեմ և ընդունեմ Հիսուս Քրիստոսին իմ կյանքիս մեջ. Ես չէի ուզենա մի օր ավել կորցնել. I don't want to miss it. I promise you, this is the day, if your heart is beating, it is sirtat, taptapuma. It is Jesus knocking on your heart, Jesus na. Որքո սրտի դռանը կանգնած, ասում է եթե բացես, he cannot force his way in. Զորով չի մտնի սրտիդ մեջ. Միայն ու միայն. Եթե դու ընտրություն անես, if you choose, allow him to come into your heart and you let this resurrected Christ come alive in your life. Թույլ տաս, որ այս հարություն առնող Հիսուս Քրիստոսը, որ խաչապայտի վրա վերջի արյունը կաթացրեց, թափեց մեր մեղքերի համար. Perhaps today is your day. Երես մի հարց եմ տալու քեզ մի երկու վայրկյանից. Եթե դու ձեռքդ կարող ես բարձրացնել, ես քեզ չեմ ամաչացնի, չեմ կանչի առաջ, հետո ես և դու կարող ենք աղոթել. We can pray later on. But if you want Jesus Christ to come into your heart, you just lift up your hand. On a count of 3. Ես երեքը կհաշվեմ. Եվ եթե դու ուզում ես Հիսուս Քրիստոսը սրտիդ մեջ մտնի, շարունակ բոլորիդ աչքերը փակ, գլուխները խոնարհ, Եվ ես քո հետ կհաղորդեմ և դու վերստին ծնունդ ունեցող անձ, փառք Տիրոջը, հրեշտակները երկնքում կտոնեն քո հոգևոր հարությունը, փառքն ու պատիվը մեր Տեր և Վրճին։ Եվ եթե դու կաս այստեղ սիրելիս, բոլորի աչքերը փակ, բոլորի գլուխները խոնարհ են, եթե դու կաս, երեք հաշվելով դու ձեռքը բարձրացրու։ 1, 2, 3. Hallelujah. Ուրիշ. Don't be afraid. This is your time. Սա քո օրն է այսօր. Եթե դու ուզում ես Հիսուս Քրիստոսին հրավիրես քո սրտիդ մեջ
Եթե նույնիսկ իմ նման ոնց որ ես գնացի համասարան եւ սայթակեցի, I backslid բնավ. If you feel that you are not there, you may have backslid. You don't have that fire of God in your life. Just lift up your hand. Ձերքը բարձրացրու եւ ես եմ դու առանձին. Այո, ամեն. Ամեն. Ուրիշ. Ես ընդհանուր բոլորովս աղոթելու ենք կարող եք ձեր աչքերը բացել. We're going to pray all of us together. And then let's come forward. Let's pray together. Let's all say, Տեր իմ Աստված, բոլորս իրար, ասենք, փառք ես Տեր իմ Աստված։ Շնորհակալ եմ, որ դու խաչապայքի վրա քո արյունը թափեցիր։ Ես մեղավոր մարդ եմ եւ քո կարիք ունեմ։ Խնդրում եմ Տեր իմ փրկիչս։ Բացում եմ իմ սիրտը եւ հրավիրում եմ քեզ ներս։ Come into my heart. Եվ ես քեզ կոչեմ իմ Տեր եւ փրկիչս։ Հալելույա։ Փառք Հիսուսի։ Քրիստոս հարյավ իմերելոս։ Christ is risen. Staček? Christos Vaskres. Ռուսերեն ավելի զորավոր է, քան թե անգլերենը։ Երրորդն է վերջին երկով եւ օրդության աղոթքով պիտի փակենք ասկերեցիկ հաղթական օրը, որ քրիստոնյաներուն հայդարյան կյանքի գնիկը տրավ Տեր Հիսուս, երբ որ հարություն ալավ։ Ոտքի վրա ալանք աս երկը, երեխաները երկեցին աս երկը, մենք ալ երկենք։ The same
Մեր կասկածանք կա, որ Հիսուսը հարություն արել է։ Հնարավոր է հավատալ, որ իր աշակերտները գողացան մարմինը։ Հնարավոր է։ Ոչ։ Փառք Աստծո։ Այսօրվա օրհնության աղոտ կանգներով եմ օրհնելու ձեզ։ Եվ ամեն մի նախադասի հետ համաձայն ես, հռչակիր ամեն։ Այո։ The Lord bless you and keep you. The Lord make his face to shine upon you and be gracious to you. The Lord lift up his countenance upon you and give you peace. Պահպանեք Տիրոջ խաղաղությունը ձեր կյանքի մեջ։ Ոչ այն խաղաղությունը ասեց, որ աշխարհը ունի, այլ խաղաղությունը, որ ես եմ տալիս ձեզ։ Տեր օրհնի, ուրախ, զվարթ, զատիկ, օր ընտանյոք տոնեք եւ կիսվեք իրար հետ, թե Տերը ինչեր է արել, ընտանյոք խոսեք իրար հետ, Աստված ինչ հրաշքներ եւ ինչ գործեր արել ձեր կյանքի մեջ։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ։